Եղանակը կրկին փոփոխվում է, արևառատ օրերի շարքը ընդհատվում է, իսկ թե ինչպես, տեղյակ է մեր գործընկերուհի Արմինե Գասպարյանը, բարի երեկո։ Բարի երեկո, մեր տարածաշրջանի Սևծովի շրջաններից մոտենում է հերթական ցիկլոնը։ Մայիսի 22-ին առայժմ միայն հյուսիսային շրջաններում կտեղակարճատև ամպրոպային բնույթի անձրև։ Որոշ հատվածներում ամպրոպները կուղեկցվեն քամուշ գնացմամբ 20-25 մետր վարկյան արագությամբ։ Մյուս մարզերում եղանակը կլինի առայժմ առանց տեղումների։ Ջերմային ֆոնը շարունակում է բարձրանալ, առաջիկա ցերեկվա ընթացքում եղանակը կտաքանա ևս 2-ից 3 աստիճանով։ Ծանոթանանք ջերմաստիճաններին։ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում այս գիշեր օդի ջերմաստիճանը, գիշերը կլինի 8, վաղը ցերեկը մինչև 26 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 8, վաղը ցերեկը դարձյալ մինչև 26 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 15, ցերեկային ժամերին մինչև 32 աստիճան տաքություն է սպասվում։ Արմավիրում, Արարատում և Վայոց ծորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը այս գիշեր կլինի 16, վաղը ցերեկը մինչև 34 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդին վազագույն ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 10, վաղը ցերեկը մինչև 30 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 13, ցերեկային ժամերին մինչև 34 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային հատվածներում օդի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 13, վաղը ցերեկը 33, Սյունիքի հոբիտներում գիշերը 17, ցերեկային ժամերին մինչև 39 աստիճան տաքություն։ Արցախում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 17, ցերեկային ժամերին մինչև 39 աստիճան տաքություն։ Ջավախքում անձրևային եղանակը կպահպանվի նաև Մայիսի 22-ին օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 16, ցերեկային ժամերին մինչև 28 աստիճան տաքություն։ Իսկ մայրաքաղաք Երևանում վաղը երեկոյան է հնարավոր կարճատև անձրև և ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 17, ցերեկային ժամերին մինչև 33 աստիճան տաքություն։ Այսքանն էլ եղանակի վերաբերյալ, Դավիթ։ Շնորհակալ ենք, լրաոսին հետևեք նաև Երկիմեդիայի կայքում, մեր Facebook-յան էջում ու Telegram-ում։ Առողջ եղեք։